Cer îngări cu mea prun, din sărtii perin, dar țelă-n cochi șerva, pe răiecherii, că tapare-n iesan cu mici ce vă ravor, avatarii mi-mi mânche, istar nărămor. Վանաձոր այցեքարտը հենց իր բնակիչներն է։ Գիտեք, Վանաձորցում մեջ կա բարություն։ Ես կամ դեռ հին, ասենք իմ պապերից լսած, այդ Ղարաքիլիսեցիներից եկած, միջև Կիրովական Վանաձոր, ես էլ Կիրովականի մի մասնիկը լինելով, բնակչության հարևանասիրությունը, մեկը մեկի նկատմամբ դրական լծվածությունը Վանաձորի տեսակն է իր էության մշակութային, այլ վերցնենք մեր քաղաքի հորովել երկի պարյանսանը, վերցնենք կամերային երկչախումը, վերցնենք մեր արվեստագետներին, իրենք ամեկը յուրովի, հենց իրանք այցեքարտ են։ Վանաձորը թանգարան է բաց երկնքի տակ, թանգարան, որտեղ մարդիկ որքան նման են միմյանց համընդհանուր արժեքներով, նույնքան տարբեր են։ Նման ու տարբեր մարդկանց նպատակներն ու ցանկությունները սակայն տարբեր չեն։ Ժպտացող քաղաքի երբեմնի խնդությունն ու երջանկությունը վերադարձնել ու ապրել արժևորելով հարուստանցյալն ու ստեղծել նորը եկող սերունդների համար։ Ահա այս ցանկությունները վանաձորցիներին դարձնում են ուշ, որը վաղ թե ուշ հաղթելու է։ Բայց ինչպես ասել են, նժդեհը երբեք այնքան անհայրենիք չենք, քան երբ դադարել ենք մտածել, գործել, զոհաբերել մեր հայրենիքի համար։ Իսկ հայրենիքը սկսում է հարազատ բնորանից, բնորան, որը մեր խանդավառության ու ձգտումների պակասն է զգում։ Գիտեք, պահանջելը շատ հեշտ է։ Պահանջենք, պահանջկոտ, անել։ Բայց մի պահ պետք է մենք ինքներս մեզ հայլու առաջ, մենակ հայլու առաջ կանգնես ու ասես, Արմեն, ինչ ես արել ես երկրի համար, այ եթե մենք կարողանանք մեզ հետ հաշվի նստել, ապա այդ տեսակետից կարող ենք մեր քաղաքն նոր էջից սկսել դեպի ապագա տանել։ Բախտավոր են այն մարդիկ, ովքեր պատիվ են ունեցել կիրովականցի լինելու և բախտավոր են նրանք, ովքեր վանաձորցի են։ Ցանկացած արժեքավոր բան ունենալու և ապա պահպանելու համար պետք է մարդը փորձությունների ենթարկվի։ Սիրո քաղաքի այսօրվա փորձությունները գուցե հենց նրա համար են, որ ստուգեն, արդյոք մենք պատրաստ ենք լինել Ղարաքիլիսեցու, կիրովականցու արմատներով վանաձորցի։ Այս կոչման համար պետք է վճարել սիրով ու գործով, մնալով ու արարելով, վերջապես նվիրվելով ու պայքարելով։ Ես ուզում եմ, որ առաջվա կյանքը գա և մեր ժողովուրդը հենց զգան են քաղցրությունը, որ եղելա առաջ։ Բախտ եմ ունեցել, որ ես այդ ժամանակաշրջանում եղել։ Հիմա էլ բախտ ունեմ, որ այդ ժամանակաշրջանում որովհետև ամեն մի մարդ պետք է զգա նաև, բացի լավից մի քիչ էլ դժվարություններ։ Արմեն Ներսիսյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո սովորել է Հայաստանի երգչախմբային ընկերության Կիրովականի մասնաճյուղի երաժշտական ստուդիայում, մասնակցել է հանրապետական փառատոնների, մրցույթների և արժանացել մրցանակների ու դիպլոմների։ 1987-89 թվականներին եղել է Կիրովականի 3-րդ մշակույթի տան ժողգործիքների համույթի մենակատար։ Ծառայության տարիներին Զորամասի հրամանատարության աջակցությամբ ծառայությանը զուգահեռ սովորել է Թավրիզյանի անվան երաժշտական ուսումնարանի վոկալ բաժնում։ 1991-ից երգել է Կիրովականի Սուրբ Աստվածածին եկեղեցում, 2005-ից Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր երգչախմբի մենակատարն է։
1992-ից աշխատում է Վանաձորի կամերային երգչախմբում, հիմնադիր արտիստներից մեկն է։ 92 թվականին ընդգրկվել է ՆՇԴՀ կամավորական ջոկատի կազմում և մասնակցել է ինքնապաշտպանական մարտերին։ Երկրապահ կամավորականների և Հայաստանի թատերական գործիչների միության անդամ է։ Հորովել երկի պարի անսամբլում աշխատել է որպես բեմի վարպետ, մեներգիչ, սովորել և ավարտել է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղը և ստացել ռեժիսորի որակավորում։ Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնում աշխատել է որպես դերասան։ 2013-ին Մշակույթի նախարարության կողմից արժանացել է ոսկե մեդալի, նույն թվականին նշանակվել է Վանաձորի Գրիգոր Նարեկացու անվան հորովել ժողովրդական երգի պարի համույթի տնորեն և գեղարվեստական ղեկավար։ Արմեն Ներսիսյանը իր կենսագրությունը կերտելու տարիներին լինելով իրարից շատ տարբեր թիմերում, նաև ներկայանալով որպես մենակատար, համոզվել է, ցանկացած հաղթանակ նվաճվում է, երբ սեփական եսը ծուլվում է թիմին։ Եսի դեպքում ոչ մի բան չի լինի, մենքի դեպքում, որ բոլորս ենք կատարել, այդ դեպքում արդեն մենք ունենանք մեծ հաղթանակներ, մեծ առաջընթացներ։ Վանաձորի մերօրյա ձայնը կանաչ քաղաքի երգիչը իր ձայնով է ազդարարում հույսը, որ կանաչ քաղաք Վանաձորը դեռ պիտի ծաղկի, գարունները պետք է գան ու այլևս չհեռանան։ Կանաչների մեջ է շողում իմ հայրենի քաղաք, քոցի ծաղով ծաղկող հողում կյանքը ժպտում է տակ, կանաչ քաղաք գիրովական, դու դեռ պիտի ծաղկես, լուսապայծար քո ապագան, ահա տեսնում եմ ես, կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, լուսապայծար քո ապագան, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։